հոգնած, մի րոպե, էսին անջատեմ էլի արդեն ներվենսկի հետ։ Հոգնած նկարահանումներից, աշխատանքից գալիս եմ տուն։ Սովորաբար ես ամեն օր մի ինչ-որ ֆիլմ եմ նայում, նոր քնում եմ Netflix-ով, ուրիշ ոչ բան չեմ նայում։ Բայց այսօր տեսա, որ Տիգրանաշենը դիմում եմ հիմա իրական ընդդիմադիրներին, իրական։ Գիտեք, մի քիչ կարդացել եմ, մի քիչ պատմություն գիտեմ, շատ չէ, մի քիչ։ Պատմություն մի քիչ իմանալով, մի քիչ կարդացած տղա եմ։ Ուզում եմ հասկանամ, այդ որ ընդդիմադիր ուժը չէր երազի սրա պես թուլա իշխանություն ունենար, որ միանգամից հեղափոխություն աներ, միանգամից։ Տղեկ, վատ շախմատ եք խաղում, վատ։ Շախմատում բառ կա՝ պատ։ Այդ պատի դեմը չեք գնալու, միանգամից մատ ա լինելու։ Դուք ինքնակամ սրանց հետ միասին տալիս եք մեր երկրի ճակատագիրը մեծ մայրաքաղաքներին։ Գիտեք, կարամ լռեմ, լուրջ լռեմ, բայց չեմ ուզում լռեմ։ Ոչ էրնեկենորը որ կլռեմ ես, այդ նշանակում է արդեն թքած կունենամ ինչ ա այդտեղ կատարվում։ Միշտ հիշեք այն, որ ասում են Հայաստանից դուրս Հայաստանի մասին չեն կարող խոսան։ Այդ տուֆտ եք, ես այդտեղ գերեզմաններ ունեմ, այդ ովքեր տենց ասում են։ Ես այդտեղ մարդկանց եմ ինչ որ է, վատ եք դուք։ Սփյուռքը չլինի։ Այսինքն թուրքն է ասում, որ սփյուռք չլինի։ Չէ, ես սփյուռք չեմ, ես երևանցի տղա եմ, լենինականցի տղա եմ։ Հարցը դա չի։ Բայց այսօր մեր ընդդիմությունը ի՞նչ է անում։ Ի՞նչ եք անում, տղեկ։ Էս Շեքսպիր, Ռիչարդ II, այդքան մեկի փողը պահում եք, ինձ թվում է, այստեղ մեկի փողը պահում են, մեկի ունեցվածքի պահելու թեման ա։ Չես լակոտնո վարա, Տիգրանաշենը քյարքի ասի։ Ժողովուրդը ալիքի պես գալու է տանի բոլորիդ։ Եթե իհարկե կա ժողովուրդ։ Ինչևէ։